Սերն է միայն Տևում նոեմբերի 22 եթե խոսեմ մարդկանց լեզուները եւ հեշթագերինը բայց սեր չունենամ կը նմանվեմ մի պղնձի որ հնչում է կամ ծնցղաների որ ողողանջում է ակորդընթացիներին 13 1 Տեսեք որ միայն սերն է մնում միայն սիրով կատարված գործերն են որ տևում են քանզի աստված սեր է եւ միայն աստծո գործերն են մնում Աշխարի փառքը եւ ծապահարությունները, որ տրվում է հրեշտակների ու մարդկանց լեզուներով խոսողներին, որ հիացական ցույցեր է պահանջում եւ ուշադրություն հրաւիրում իր վրա։ Այս բոլորը տրվում է անցավոր մի երևույթի համար, որ անարժեք է։ Հետեւաբար թե մեծարվողը եւ թե մեծարողը զուրկ են Աստծո այն հատկությունից, որ սերն է։ Կապապատճերացրեք, ինչպես է Ժպիտը կամ Սիրո մի Փարս խոսքը Թևեր առած Թևածում, թեպետ խոսքը երևութապես մի հասարակ բան է երևում բայց այն իր ուժը ստանում է Աստծուց իսկ ահա ճարտասանների ասած ընդ իր խոսքերը կարող են անարդյունք ցած թափվել բոլոր գործերի ու խոսքերի ճշմարիտ իմաստը այս հարցադրումի մեջ է այդ գործերն ու խոսքերը Աստծու են ներշնչված իրանի թե մարդը դիտակցեր թե որքան ունայն է իր կատարած գործերի մեծ մասը իմանունով կատարված շատ գործեր կան որ իբրև այդ պիսին չեն ընդունվում Իսկ ահա Սիրուս, թելադրված բոլոր գործերը անխտիր ընդունվում են։ Ձեր սրտից ու կյանքից դուրս նետե կայն ամենը, որ զուրկ է Սիրուց։ Այդ ժամանակ արգասավոր կդառնա ձեր կյանքը, և դրանով բոլոր մարդիկ կիմանան, որ դուք իմ աշակերտներն եք, որովհետև սերունակ իրար հանդեպ